Hier kostet man Gelorinel Chalinelu Masin. Hat gab es Martgans, warum das nicht Gier können Arten? Herr Tarakatz. Absurd, Elias, ich möchte mich hängen und mich für mich eschen. Was bedeutet Geruch? Kam na inch Geruch? Aber jetzt hat Martin mit das ab Gier können. Mit das nicht Hazar auf Millionen, wie es in Ischkano von Terzog. Weil sie nicht ein Zavorosche und keine Wurwurosche, weil der Geruch tschi. Für ihn schon gar keine Fischlinie. Der Anitz hat eine normale Hamalung, wo hat Martu dem Buller, Hansagurzitioner, Katarven, wo er fette Winke Karzme, wo er nicht Geruch tschi. Wo er wird der Martu Geruch tschi, tschi, das ihn tschi, hat Martu, hier wie Marcia zieh, wie es ihm ihn tschi. Asenk, jete mir normal գրական վեճ ունենանք մեր ողորմածի կազիրյոկուն, նստենք լուրջ, իսկապես գրականությամբ հետաքրքրված մարդկանց, էլի ոչ թե քիտնյակներու եսին ինչ մուտիլովկեքի մեջ ընկած մարդիկ, որոնք գրականությանից խոսում են, որպեսզի կպրշկվեն մարդկանց ու արդարացնեն այդ մարդկանց դեմ հանցագործություն, այ բոզի վաստակներ. Ձեզ այդպես զրույցների ներկա լինել թույլ չեն տա կարգին մարդիկ, և իհարկե ես անընդհատ ունեմ այդպես զրույցներ, ու ինքս ինձ գրողա գրող չի բազարի մեջ, երբ որ ինքս իմ մասին խոսեմ, կասեմ, որ ես այդպես ստանդարտ բաների մեջ չեմ մտնում, որտեղ հայ գրականության մեջ ես արել եմ էքսպերիմենտներ, որ ասենք հիմա շատ պետք է փորձես, որ կարանաս դրանից այն մի բան անես, էլի ասենք այդ առումով ես կարողա ճգնաժամ եմ անգամ առաջացրել հայ գրականության պատմության մեջ, որովհետև այդ էքսպերիմենտներում մի 500 տարի ով ինչ անի, ասել են արաբահ ավետյան դիտի արե բրծը այդ թեման վերջացրել, էլի չես քրվում այ խուժան, չես ամաչում, հիմա արդեն պետք է փայլես պայծառ լեզվով անասուն, որտեվ եթե մտնես այն դաշտը, ընդ կրված ես նախորոք արդեն ընդ դասականում ենք, ասենք, բայց գրող, մրող և այլն, որ ինձ ասեն խուժանա ես այնա, և ես կհասկանամ, ես անպայման կհասկանամ, կսում արա, այլ եթե տենց էքսպերիմենտներ ես արել լեզվի հետ, բանավոր խոսքը, որպես ես նույնպես գրականության ձևը, ասենք հրապարակախոսությունը նույնպես, պատմություն պատմելը, բանավոր բանահյուսությունը, դրանք բոլորը գրականության ձևեր են, նաև տեքստերը իհարկե։ Այդ առումով ես խնդիր չունեմ, էլի, բայց որ հարցում են անում, ասենք Հելսինկյան կոմիտե, ֆեն կլուբ, Երևանի գրանցած ֆեն կլուբ, որը երբեք չի աշխատում, մենակ գրանտ աստացել մի կան ու իր կնիկը, ողորմի Իրան, այդ մարդուց գոհեմ գոնե ներնելուց առաջ հասցրեց վիդեո թողի, ասի ով գրանտ աստացեց երկրում ագարկի զավակը։ Ընդ բացառությունը կազմում մենակ Գյորգի Վանյանը, որով հետև վերցրեց գրանտ, որպես իրականացնի ժողովրդերին խաղացնող, բարիշացնող ծրագիր, չթողի կանի, միակ մարդը Հայաստանի պատմության մեջ, որ տարավ դա կապեք էդ գրանտը հետ տվեց դեսպանատանը, Գյորգի Վանյանն արա, ձեր մեջ ուրիշ ազդի մարդ չկա։ Ուրեմն, բոզի տղեք գրանտ էին ստանում, գնում էին Թիֆլիս ադրբեջանցների հետ բարիշելու ծրագրերը անելու, նստում վեստիբյուլում բլոտ էին խաղում, երբ որ ադրբեջանցիք խոսում էին, իրանք որ խոսում էին, ադրբեջանցիք քաղաքավարի նստում լսում էին, հենց նրանք խոսում էին, ես բլեյանից սկսես մինչև էսյան, ինչքան բոզի տղա գիտեք, որ այդ գրանտների վրա լափումը մինչև աննան հիմա, այդ ում նստում են, որ չլսեն ինչ են անում ու միտինգ են անում, բլոտ են խաղում, սաղին ծույց են տալի, որ իրենք բլոտ խաղացող են, ոչ թե գործիչ ու ինչ-որ խեռիս, գլուխ ու գալիս են Հայաստան, ասում են են թուրքերի մերեք ունեմ, խնդիր չկա, առախպեր թուրքերի մերեք ունեմը հայի ամենօրյա խոսքն է, դրա համար կարիք չկա գրանտ ստանալ, որտալ, կլիր ծծել, փող ստանալ, որ գնաս ինչ-որտեղ, արա տեղիցը տասա էլի մամատ կունեմ, և այլն, ասենք այդ տեսակ գրող եմ ես, ասենց բան եմ թողնում սերունդներին, արա, բայց երբ որ խոսքը գնում է օրինակ Կարեն Սիմոնյանի մասին, արա, որ հարցում են անում գրողների միություն, ու ասում են Կարեն Սիմոնյան գրող, հայ, այդպես բան լսել եք, ու գրողների միությունը իրը ես իմ 300-400 անդամով նախընտրությունով եղունգը աճեցրած նախագահի տեղակալով, որ գլուխը քորում է, որ հանգրս թրճասանրած պրիչոս քնջը խառնվի մամանք ունեմ,
Հարցին ու մասնասնս գրող կասմ են չէ տենց գրող գոյություն չունի, չի էղը, չի նախատեսվում ու ասմ ես արը սրպություն բացարձակ չունել ես մարդիկ, արը լավ ինձ որ ասեն խուժանը ես կնդունեմ, արը բայց Կարեն Սիմոնյանով սերունդներ են մեծացել արը Հայաստանում, սերունդներ, արը նա հայ ամենահայտնի ֆանտաստ գրողն, արը դու կարակ գիտական ֆանտաստիկա այսօր հնար է գրեք, արա դուք գիտեք ինչքան բան պետք է իմանաք, արա որ կարանաք գիտական ֆանտաստիկա գրեք ու թարգմանվի դա 20 լեզվով ու այդ կարդացող ինժիներները, գիտնականները չկլրտեն ասեն էս ինչ տուֆտաբաները, չէ արա կարդան, թարգմանեն, հիանան, արա դուք հասկանում եք էդ ինչ գրող է, էդ ինչ գիտական ֆանտաստիկա գրող էր Կարեն Սիմոնյանը. Մնացած լուրջ բաներից չեմ խոսում, ես մանուկ որպես մեծացել եմ արա այդ գրական, ես կնընցեմ կլրտվի Կարեն Սիմոնյանի հետ, անգամ չկարծեք, մերը գնացել է իրար հետ էլ քֆուրով բանով այսենց մի քանի անգամ հետ գալով քր, այսենց ցավը տանեմ, արա կարգին մարդ էր, արա լիքը սխալ բաներ էր ստիս խոսում, բայց իրար կարծիքը պաշտպանում էր ու խոսում էր ու չէր ասում, արա բոբշը լավ ողորմի իրան, արա ոս կարակ ասեք Կարեն Սիմոնյան գրող չկա, արա երևի մի 100 գիրք է այդ մարդը գրել, արա 20 լեզվով թարգմանվել է, համ սովետի վախտ, համ չսովետի վախտ, 1000 երկրում ծանոթ է, գիտեն, արա տպել են, կարդացել են, քննարկել են, ես են արա, էն են արա, ու դուք պատկերացնում եք, հարցում են անում գրողների միությունից, ասում են տենց գրող չկա, 400 անդամով, արա ինչ են մտածում Հայաստանի մասին, Հայաստանի գրողների միությունը, ծծցնեմ ձեզ ազգու երամներով, դնեմ միյան Բերիայից մինչև Ավետիք Իսահակյանով, մինչև Էսյանով, որ այդ գերողների միության անդամ ա եղել, ձեր հիշատակները գերեզմաններին շռեն բորենիներ է, մաման կունեմ, ես էլ ինձ են հարցում արեք Կարեն Սիմոնյանի մասին, ես էլ սենց եմ ասում, նմի թող ժողովուրդը որոշի, այլանդակյան խուժանը մինչև, բայց ես եմ ճիշտը խոսում, թե 400 գրող արա գետին եմ մտնեք, թե քեն ձեր երեսին, ու 400 էլ գրող ոչ անդամ, խնչեմ ձեր վրա էլ սաղի, հարցում են անում Արա Բալիոզյան գրող, ասում են դες մարդ գոյություն չունի, դա ասում են հայ չի, դրա ազգանունը հայ չէ, դա շպիոն է, թուրքական, ինչ ասես ասում են, աշխարհում հայ դասականներին թարգմանած երևի ավելի շատ գրող չկա, քան համ գրող համ թարգմանիչ Արա Բալիոզյանը, երևի մի 100 գրքի հեղինակ, մի քանի Կարեն Սիմոնյանն էլ, միջազգային գրական մրցանակների դափնեկիր, 4 լեզվով գրած 70 տարի, երևի միակ գրողը, որ Սարոյանը շռած ուներ հայ գրականության ու ամեն ինչի վրա, մեր շունչը սպահած, սպասում եմ Արա Բալիոզյանի ամեն տողին, որտև այդ մարդը ամեն մի նախադասության մեջ մի հատ գիրք է մտցնում, Վիլյամ Սարյան, Արա Բալիոզյան, արա կլիրը սուտեք, ասում են Արա Բալիոզյան գրող չկա, Արմեն Մելիքյանը հայերի պատմության մեջ ամենաշատ միջազգային մրցում բան գրական մրցանակ ստացած գրողն է, մի տասնյակ մրցանակ ունի, ասում են Արմեն Մելիքյան գրող չկա, հայ հավատքի տաճար, գրանցված կազմակերպություն, հոգևոր ամեն տեղ, ոչ միայն ասում են չկա, ասում են հայ չի, անունը հայ հավատքը, ասում են հայ չի, այդպես գրող չկա, ես ձեր մաման կունեմ արա, ես ձեր մաման կունեմ արա, դուք հիմա պտի հելնեք հենց հիմա, ու դոդի գագո, լվիկ, գրզո, նեմեց, լիսկա, կլիրը սուտեք սաղատ,